Նիկոլ Փաշինյանին այսօր ներկայացվել է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի ԱՆԻՖ-ի գործունեության հաշվետվությունը, զեկուցվել ֆոնդի կողմից իրականացվող ծրագրերի և ներդրումային պորտֆելի մասին։ Վարչապետը հանձնարարել է ներկայացնել ԱՆԻՖ-ի գործունեությունը լավարկող առաջարկներ։ Աշխատանքային այցով Կատարում գտնվող ազգային ժողովի նախագահ Հալես Սիմոնյանը և առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հանդիպել են Կատարի զարգացման հիմնադրամի գլխավոր տնօրեն Խալիֆա բին Ջասեմ Ալ-Քուարին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մտահոգություն ունի կապված հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքի հետ, և այդ մտահոգություններից մեկը վերաբերում է Լաչինի միջանցքին, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեում տեղի ունեցած քննարկմանը հանդես է եկել ելույթով, որում կրկին մանրամասը ներկայացրել է Հայաստանում և Արցախում ստեղծված իրավիճակը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն շարունակում է աջակցել ադրբեջանցի կեղծ բնապահպաների կողմից Բերձորի միջանցքի արգելափակման հետևանքով կիսված ընտանիքների միավորմանը։ ԱԱՑ-ն բացահայտել է ՊԵԿ պաշտոնատար անձանց կողմից որպես կաշառք գումար ստանալու բազմաթիվ դեպքեր։ Մեր երկրում կան հասարակական հաստատություններ, որոնց անունները միայն օտարալեզու են։ Հայերենը բացակայում է, որի առնչությամբ լեզվի կոմիտեն տուգանք է սահմանել։ Լեզվի կոմիտեն ամփոփել է 2022 թվականին կատարած աշխատանքը։ Շուտով կմեկնարկի հայ-ուկրաինական մագիստրոսական նոր ծրագիր, որի նպատակն է լինելու շրջակա միջավայրի վրա ակվակուլտուրայի և ձկնային տնտեսությունների բացասական ազդեցության նվազեցումը։